Ես գրավ անհասկանալի ձևով մերժվեց մեր կարծիքով իհարկե նման որոշումները ավելի շատ քաղաքական որոշումա քան հիշացնեք ինչ գրավ էիք առաջարկել ուրեմն առաջարկվել էր 10 միլիոն դրամ գումար գումարած երկու սեփական բնակարան որոնց ընդհանուր արժեքը ավելի քան 150,000 դոլար է եւ նաեւ պաշտպանն ասեց եթե դատարանը գտնի որ բավարար չէ գրավի չափը դատարանը կարող է բարձրացնել գրավի չափը ինքը դեռևս նախաքննության ընթացքում հայտարարել էր որ այս ամենը բեմադրություն է եւ ինքը չի ուզում այս բեմադրության ժամանակ դերակատարում ունենա եւ դեր չի ուզում վերցնի այդ բեմադրությանը իր բառացի բառերն են կրկնում եւ նա չէր հարցեր չէր տալի չէր պատասխանում հարցերին որը հայտարարություններ չէր տալու